սրանց հետո ոչ մի լրագրող ոնց է չմոտենա։ Ինչ ա եղել, ինչի համար։ Ուրեմն այս մուտիլոպչիկներ կան վարձ ու ծախված լրագրողներ, որ հաշվի չառնելով մարդու անձը, ով ա, ինչ ա, ինչ թույն ու կեղտասես կարմ են լսեն մարդու վրա։ Ռուստամ Գասպարյանը ընդամենը կես տարի առաջ ԲՀԿ-ի կազմում ընդդիմություն էր Սերժ Սարգսյանին, նրա որդին քրեական հետապնդման մեջ էր, այսօր որդին չի հետապնդվում, Ռուստամ Գասպարյանը մտածում է հանրապետականին անդամագրվելու մասին։ Դեռ տարիքես ունենք։ Պատգամավորը վերջերս Սերժ Սարգսյանի հետ համադրական բարեփոխումների շրջանակներում հանդիպած անկախ պատգամավորներից էր, որից հետո հանրապետականը հայտարարեց, որ բարեփոխումների շուրջ կա կոնսոլիդացիա։ Փաստաթղթին անկուսակցական Գասպարյանը ծանոթ է, այնտեղ իրեն հաջորդ ազգային ժողով բերող կետել կա։ Յուրաքանչյուր կուսակցության կողմից առաջադրվի։ Պատգամավոր Կարեն Բոթոյանն օրինաց երկիր խմբակցությունը լքած պատգամավորներից է, հենց նոր է նրա ձեռքն ընկել սահմանադրական փոփոխությունների փաթեթը։ Բոթոյանը դեռ մտադրություն չունի որևէ կուսակցության անդամագրվելու, դեռ մտածում է, կոնսոլիդացիայի մյուս ներկայացուցիչը ԲՀԿ-ի շարքերը լքած Մարտուն Գրիգորյանը երկար է սպասել սահմանադրական բարեփոխումներին։ Ուրեմն ես մեծամասնական ընդրակարգով որպես ընդրված պատգամավոր դեռ 2012 թվականին ընտրությունից առաջ ես այդ մասին ասել եմ, որ ես կոմունալից եմ 100% համամասնական ընդրակարգի։ Պատգամավորների այն խումբը, որը մտել էր Սերժ Սարգսյանի մոտ, առայժմ չի քննարկում քաղաքական ուժ դառնալու հնարավորությունը։ Արագած Ախոյանն ասում է, որ նոր քաղաքական ուժ ստեղծելը պարտադիր չէ, դաշտում նեղվածք է, գուցե տեղ գտնի եղածներից մեկում, թեպետ ոչ ընդդիմադիրում։ Ես կոչված չեմ ընդդիմություն լինելու։ Արագած Ախոյանը մյուսների պես դեռ ժամանակ ունի մտածելու, թե իրին ինչին է պետք ազգային ժողովը, այստեղ բոլոր գույները կան, իսկ եթե համեմատենք նվագախմբի հետ, կա և դհոլը, և շեփորը, և ջութակը։ Նույնիսկ այնտեղ գործիքներ կան, որ կարող ասենք ամբողջ համերգի ժամանակ մի հատ ծլնգացնեն, բայց լինի այդ ուրեմն արկեստրի անդամը։ Իդեպ իրենց նորաստեղծ կուսակցությունների մասին ԱՄԵԿ+ի հետ հրաժարվեցին խոսել Նիկոլ Փաշինյանը և Տիգրան Ուրիխանյանը։